Շարունակվում է Սև արկղ հեռուստասերիալը։ Հեռուստասերիալի զարգացումների տեմպը ի համեմատ սկզնական սերիաների բավականաչափ ընկել է եւ արդեն զարգանում է ձևավորված սցենարով։ Ալան որոշել է ամբողջությամբ գրավել Արվինեի տեղը։ Դրոն համակրանք ունի Ալայի նկատմամբ, բայց դա կապված է նրա հետ, որ Ալան շատ նման է Արմինեին, իսկ Նանեն էլ սիրահարված է դրոյին, բայց նաև միևնույն ժամանակ տեսնում ենք Նանեի և Աբոյի մտերմությունը։ Տաթևը իրեն շատ տարօրինակ է պահում, այնպիսի տպավորություն է, որ ինչ-որ լուրջ գաղտնիք է պահում, որի բացահայտումը հնարավոր է շատ հարցեր դնի իրենց տեղը։ Ալան կարծես թե նեղացավ լսելով դրոյի և Անի խոսակցությունը, այն որ դրոն չի պատրաստվում Ալային պահել, թե այստեղ հեռուստասերիալում ինտրիգ է առաջ գալի, թե վերջ ի վերջո ում է ընտրելու դրոն, իր անցյալը Արմինեի կերպարանքով Ալային, թե կփորձի ամեն բան սկսել նորից ընտրելով Նանեին, թե այդ մութ պատմությունը այդքանով չի ավարտվի և դրոն ստիպված է լինելու օգնել Ալային, իսկ վերջնական ընտրությունը դրոն կանի, երբ այդ մութ պատմությունը բացահայտվի, այլապես դրոն առաջում ստիպված է լինելու անդադ լինել Ալայի կողքին, որ նրան չվնասեն, թե ինչ հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ բոլորը իմանալու համար։